Բարև ձեզ, ես Կարինե Հարությունյանն եմ, ավարտել եմ Երևանի պետական համալսարանի աշխարհագրության ֆակուլտետում, դասավանդում եմ աշխարհագրություն առարկա, փոքր ժամանակից միշտ սիրել եմ երգը, պարզապես բեմերից միշտ ամաչել եմ, բայց այսօր որոշել եմ գամ մասնակցեմ X-Factor-ում։ Կարինե Հարությունյան, ողջույն, ինչպե՞ս եք։ Լավ, շնորհակալություն։ Ինչպե՞ս եք։ Լավ, մերսի։ Ինչ ես ստում, նոր ասում էր սոված եմ։ Շատ սոված եմ, բայց լավ եմ։ Կարինե ջան, ինչով եք զբաղվում։ Ավարտել եմ Երևանի պետական համալսարանի աշխարհագրության ֆակուլտետում, մա դասավանդում եմ աշխարհագրություն առարկան։ Վաո, ես ունեմ մի շարք հարցեր։ Պերու, Լիմա, չէ՞ միշտ տենց է։ Մի վարքան Ղրիմի հետ կապված հարցեր կա, որ։ Այո։ Ինչպես եք վերաբերում նրան, որ Ռուսաստանի Դաշնության վարչապետը արդեն առաջարկ ունի, որ Ղրիմը անվանեն Տավրիդա։ Դա մի քիչ քաղաքական է։ Չէ, նաև աշխարհագրական է, չէ՞, պիտի քարտեզների իրար գնջեք։ Ղրիմ թերակղզու հատվածը Կերչի նեղուցով, որը բաժանում է Սև ծովից, միանա դեպի։ Չէ, չէ, միած է պրծելա, ուզում եմ ասեմ Ղրիմը դարձնեն Տավրիդա, անունը փոխեն։ Ձեզ դուր է գալիս այդ անվանումը։ Անունը մի կողմ, դուք այդքան երեխաների որ սովորեցրել եք, հիմա պետք է սովորեցեք, որ չէ, էլ ինչ երեխեք, հիմա Տավրիդա։ Այդ կողմից հա, որ անունները փոխում են, դժվար է։ Ա, քարտեզների վրական, որ լեռներ անունները փոխած, դժվարանում են երեխաները։ Օրինակ, պիկ կոմունիզմը հիմա ո՞նց է կոչում, գիտեք։ Կոմունիզմ։ Պիկ կոմունիզմը Սովետական միության ամենաբարձր կերպ։ Պամիրում էր պիկ կոմունիզմը, հիմա կոչվում է չեք հիշում։ Լավ։ Անհամեստ հարցը չէ, վերջ։ Դուք նույն կուրսում եք սովորում։ Իսկ հիմա վերադառնանք ինչի համար որ հավաքվել ենք։ Երգեցողությունը երբ ձեզ հուշեց, որ պետք է ձեր միջոցով դուրս գա այս բեմ։ Փոքր տարիքից սիրել եմ երգը, բայց չեմ զբաղվել։ Փոքր բեմեր գնացել եմ, եւ այսօր որոշել եմ գամ X-Factor։ Շատ լավ եք արել, եւ որ դասարանն է հիմա ձեզ դիտում։ 7-ի գն Մեկ չգիտի։ Նայելու են։ Իսկ որ դասանը չգիտի։ Հետո ինտերնետում են նայելու հեռախոսների մեջ դասի ժամանակ։ Չգիտեն։ Երգելու եմ Սելին Դիոն, Je sais pas։ Շատ լավ։ Je saurais faire des finies machines, naguer les rois, les foudres et des billes. Ça me fait pas si Pablo vous parle aussi, river les clous. Կարինե, որ դպրոցում էիք դասավանդում։ Էիք արդեն։ Հա, արդեն հանեցին, չի հասկացել։ 46։ 46։ Համարյա 46։ Երբ որ դուրս եկաք, շատ գեղեցիկ, հագնված, շատ ճաշակով հարդարված երեցիկ մազերով, ուսուցչուհի վերջը, ով է ձեզ խրախուսել, որ դուք գաք եւ մասնակցեք։ Ձեր որոշումներ սա, թե ով է ձեզ ասել։ Որոշումներ։ Մենակ եք եկել այստեղ։ Ընկերուհիներիս հետ։ Բոլորի հետ։ Ընկերուհիներիս, երկու ընկերուհիներիս հետ։ Իրանք լսել են ձեր երգելը մինչև։ Հա։ Չգիտեմ, մի հավատացեք նրանց։ Հնարավոր է լավ ընկերուհիներ են, բայց եթե ասել են լավ էս երգում, ստել են։ Մի երգեք։ Ինձ թվում է Կարինեն միևնույնն է մեծ ակնկալիքներ չուներ եւ ինձ թվում է շատ այնց լուրջ խորհուրդերի կարիքել չունի, ինքը երգի առաջին վարկյանից հասկացավ, որ մնացած 70 վարկյանը մի քիչ լավ չի անցնելու եւ ինձ թվում է որ իրականում Կարինեն դասավանդեք աշակերտներին համաձայն չեմ Անդրեյ որ մի երգեք երգեք լողանալ լոգանք ընդունելուց ճաշեցելուց օրինակ երեխաները որ վատ են պատասխանում դուք ջղայնանում եք այդ ժամանակ այդ ժամանակ կողը քնած հարևան եղավ ամենևս ես դեզ ասում եմ ոչ Կարինե ջան թեթև տարեք ժպտացեք ես դեզ ասում եմ ոչ ես դեզ ասում եմ ոչ Գնացեք եւ ձեր լավ երկու ուսանողներին ուղարկեք հաջորդ փուլերին մեզ մոտ։ Ոչ։ Տեսնվեց։